Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այո, իրավի չկա նմանը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի նման սիրելիներ, մանավանդ երբ որ մենք ճաշակում ենք Տիրոջը, ոնց որ եկեղեցին է ասում, եկեք, ճաշակեք, տեսեք, թե մեր Տեր ինչքան քաղցր է։ Եվ իրոք այդ քաղցրությունը վայելած մեկը, ով որ իրոք վայելել է գոնե մեկ անգամ այդ քաղցրությունը, իրականության մեջ այդ քաղցրությունը երբեք ոչ մի բանի հետ չենք կարող համեմատենք ու փոխենք։ Բայց մեղա Աստծո շատ անգամ մենք ընկնում ենք, շատ անգամ մենք այդ քաղցրությունը մեր մեջ փոխում ենք դառնության, մեր սխալ ապրելակերպով, մեր սխալ մտածելակերպով և մեր սխալ գործողություններով։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Այսօր մենք, սիրելի քույրեր եղբայրներ, կարդալու ենք մեր մայր եկեղեցու ճաշում թերցումից մի հատված, որ գտնվում է Մարկոս ավետարան 10-րդ գլուխ, ամուսնալուծության մասին։ Այս ինչքան ժամանակները իրոք չար են դառնում, ոնց որ Աստծո խոսքն է ասում, որ վերջի ժամանակները դեպքեր է լինելու, մարդիկ արգելելու են ամուսնանալը, բայց մենք տեսնում ենք, որ այս չար ժամանակների մեջ, սիրելիներ, ցավով ենք տեսնում, որ շատ-շատ բաժանումներ է լինում, ամուսնալուծություններ է լինում։ Եվ այս հարցի մասին Աստծո խոսքը Քրիստոսի եկեղեցին հատուկ անդրադարձ է անում, ինչու, որովհետև մենք գիտենք, որ առաջի ընտանիքը սա Աստծո խոսքով, Աստծո ասած ձևով ստեղծվեց, և Աստված ընտանիքը պահելու մեզ օրենքներ տվեց նախամարդուն, Ադամին և Եվային, օրենքներ տվեց, և այդ օրենքները միայն, այդ օրենքները պահելու շնորհիվ է, որ մեր ընտանիքը կլինի կայուն, միասնական, և այդ օրենքների Աստծո հետ քայլելու շնորհիվ է, որ կլինի անբաժանելի այդ ընտանիքը։ Բայց տեսնում ենք, որ այս աշխարհի մեջ տեսնում ենք շատ բաժանումներ, որը նաև Աստծո սրտին է, շատ մեծ ցավ, սիրելիներ։ Հայաստանը այսօր ամբողջ աշխարհի երկրների մեջ ամուսնալուծության միջին տեղ է գրավում, այսինքն գնալով շատանում է, և ցավալի փաստը նա է, որ քրիստոնյա համարող զույգերն են այսօր շատ-շատ բաժանվում աշխարհի մեջ, ովքեր համարում են իրանց քրիստոնյա, տեսնում ենք, որ այդ զույգերը ավելի շատ են բաժանվում, քան ստեն ինչ-որ աշխարհիկ շատ մարդիկ։ Աստծո խոսքից ընթերցենք, ուրեմն Մարկոսի ավետարանը։ Հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն։ Հիսուսը այնտեղից ելնելով եկավ Հրյաստանի սահմանները Հորդանանի մյուս կողմը։ Ժողովուրդը դարձյալ խռնվում էր նրա շուրջը, և նա իր սովորության համաձայն նորից ուսուցանում էր նրանց։ Ուրեմն սա Հիսուսի արդեն Երուսաղեմ գնալու ճանապարհին էր, սիրելի քույրեր եղբայրներ, արդեն Հիսուսը վերջնական գնում էր Երուսաղեմ, որպեսի խաչվի, և ճիշտ տեսնում ենք այս ճանապարհին դարձյալ ժողովրդը շատ էր, մարդիկ հավաքվել էին, խառնվել էին Հիսուսի հետ, և տեսնում ենք, որ Հիսուսը տեսնելով այդ բազմությունը, գրված է, որ Հիսուսը սովորություն ուներ ուսուցանելու։ Սիրելի քույրեր եղբայրներ, նայեք, մենք Աստվածաշնչում շատ տեղեր ենք կարդում մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի սքանչելի սովորությունների մասին։ Հիշում եք, սովորություն ուներ առանձնանալու, գնում էր աղոթքանելու, սովորություն ուներ ուսուցանելու, օգնելու, չէ, ինչ հիվանդ բերում էին, բժշկում էր։ Այսօր մեր համար էլ, որպես քրիստոնյաներ, մենք մեր վրա պետքա շատացնենք, մենք մեզ պետքա վարժացնենք այս լավ սովորությունների մեջ։ Օրինակ, ոնց որ Հիսուսը, չէ, լավ սովորություն էր, ուսուցանում էր, այսօր մենք էլ պետքա չդադարենք մեր ընտանիքների մեջ, օրինակ ընտանիքից եմ սկսում, ինչու, որովհետև ընտանիքի մեջ կան երեխաներ, տարբեր մարդիկ, չպետքա դադարեն մեր ուսուցումները, մեր խրատները մեր երեխաներին։ Ցավալի փաստեր են այսօր, երբ որ ծնողների հետ շատ, այդպես ծնողների հետ զրուցում ենք, տեսնում ենք, որ ասում է, աման, երեխուս հետ էլ չեմ կարողանում, դժվար է, այլն, երբ որ խոսում ես հետը, տեսնում ես, որ շատ վաղուց երեխու հետ ուսուցումը ծնողները դադարել են, և այդ երեխաները արդեն հայտնվել են ծանր վիճակի մեջ։ Մի քանի օր առաջ մի աշակերտ եկավ ինձ մոտ մարզվելու,
Եվ ծնողի հետ երբ որ զրուցեցի, տեսա որ այս երեխեն անընդհատ սարսափ ֆիլմեր ա նայում, սարսափ, այդ երեխեն էլ սենց սնդիկի նման վազում ա աջ ձախ, այս խոմ այն կողմ չի կարում կենտրոնանա որ մի բան լսի, երբ որ զրուցեցի ասի մի բան այն չէ այս երեխու մեջ, տեսնենք որ ծնողին ասում եմ լավ կներեք ինչ եք թույլ տալիս ձեր երեխան, փոքր 10 տարեկան, 11 տարեկան, սարսափ ռուսերեն ասած ուժս կինոներ ա նայում, առանց հետ այս կյանքը վախենալու ա մեր համար, մի հատ է լրացուցիչ կինո ենք դնում, մեզ վախացնում ենք, տեղով վախեցած ենք, ու ինչ պտի լինի այդ երեխու վերջը, ծնողը ասում ա, չենք կարողանում, արգելում ենք էլի անում ա, լավ, ինչն ա իմ ծնողի դերը էլ որտեղ ա, սիրելի քուր երեխպայրներ, բոլորս էլ համարյա ծնողներ ենք այստեղ նստած, լավ, եթե երեխեն որպես ծնող մեզ չի լսում, բա ում պետք ա լսի, Այսի անհանգստացնող պաշտ չի մեր համար։ Մենք մի քիչ ծայրահեղություն էլ ունենք, երբ որ երեխեն դառնում ա չափազ, էլի այդ չափազ տարիքում ծնողը աշխատում ա երեխուն խրատի, ես էլ մյուս ծայրահեղությունն ա, փոխանակ մենք մինչև չափազ դառնալը ամեն բան, ոնց որ տիրոջ խոսքն ա ասում, գավազանը ձեռքիցը չքցես, մանկուց խրատի երեխուդ, մենք փոքր տարիքից խրատենք, որ երբ որ չափազ դառնա, արդեն ինքը կայանա, Շատ ծնողների սխալներ, այսօր կտեսնենք այս ամուսնալուծության հարցերի մեջ, շատ ծնողների սխալներից էլ ա գալիս, երբեմն սկսում ենք սխալ միջամտել, եւ ծնողները մտածում են իրանք հավերժական են, ամեն բանով երեխուն այսպես այնպես, բայց այդ երեխեն չի մտածում, չափահաս մարդ, մի օր ծնողը կողքը չի լինելու, դու որպես մարդ, որպես անհատ, մենակով ո՞նց ես ապրելու, այս սա ա մեր խնդիրը, որ մենք չենք կարողանում օգտակար լինենք, մենք չենք կարողանում միգուցե շատերս մեր կոչումը հասկանանք ընտանիքի մեջ, երեխեքի այդ շփվելու մեջ, որ այդ երեխեքին մենք պետքա վարժացնենք, սովորացնենք, կողքից օգնենք, որպեսզի իրանք կայացած մարդիկ դառնան։ Եվ այսօր այս աշխարհի մեջ շատ մեծ կներեք արտահայտությանս, հարիֆություն ա դիտվում, երբ որ ծնողը հոգևոր դաստիարակություն ա երեխային տալիս, եւ կողքից հայտնվում ա մեկը եւ ասում ա Աղջիկ ջան, տղա ջան, հարիֆ ես, երեխուդ հավատացյալ, որ դաստիարակես, վաղը կխեղճանա, վաղը ով ասես, կներեք տնավարի բառ եմ ասում, գլխին կբամփի եւ այլն, Աստվածը տենց չի ասում, Աստծով մեծացած երեխեն իմաստուն ա դառնում, Աստծո խոսքը պահող երեխեն իր լավն ու վատը գիտի, աճն ու ձախը գիտի, եւ այս կյանքի մեջ ի վերջո Աստծո վրա հույս դրած մարդը չի կորչի։ Ուրեմն տեսեք աշխարհը սխալ գաղափարներ ա լցնում երբեմն մեր մեջ, եւ ասում ենք հա էլի երեխուն չասեն հավատացյալ դպրոցում, չասեն հավատացյալ ինստիտուտում, փողոց դուրս գալուց չասեն սենց, ի՞նչ կա այդտեղ, այդ ո՞նց ա այն անաստված մարդը, կներեք արտահայտությանս, լկտի գործողություններ անող մարդը չի ամաչում իրա վատ կողմը, դրսևորում ա, ցուցադրում ա, քարոզում ա կողքիններին, Բալավ, ինչի պետք է ես ամաչեմ կամ իմ երեխեն ամաչի լավը, ճիշտը, ճշմարտությունը կանգնի եւ ասի։ Մենք ճիշտ ունենալով վախենում ենք, այն մարդիկ, որ սխալը գիտեն, կեղտոտը գիտեն, չարը գիտեն, վատը գիտեն, իրանք չեն վախում, առանց ամաչելու է չարությունն են սփռում իրանց կողքը։ Ուրեմն տեսեք Աստծո խոսքը, Հիշում եք ասում Աստծո խոսքը իմաստուն ա դարձնում, կրթում ա մեզ, խրատում, դաստիարակում ա, եթե մենք այս խոսքի մեջ իրական հաստատվենք եւ այդ խոսքը մեր մեջ պահենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոսը լավ սովորություն ուներ, սովորեցնում էր, եւ մենք էլ սիրելի քուր երեխաներ, Աստծուց սովորենք մեր ընտանիքների մեջ այս լավ սովորությունները, աղոթքի կանգնելը ընտանիքով, ընտանիքով Աստծո խոսքը սերտելը, հա, ընտանիքով եկեղեցի գնալը, լավ սովորություններ ա, թե անհատապես եւ թե ընտանիքով մեր մեջ վարժեցնենք։ Տեսնում ենք այս ճանապարհին, որ ժողովուրդը հավաքվել էր, ինչպես միշտ, չարի դուրը չի գալիս, եւ ինքը դարձյալ իր որոշ ծառաների ուղարկում ա Հիսուսին փորձելու։ Իսկ փարիսեցիները փորձելու համար մոտենալով հարց տվեցին նրան եւ ասեցին. Օրինավոր է, որ տղամարդը իր կնոջը արձակի։ Հիսուսը պատասխան տվեց նրանց եւ ասաց. Մովսեսը ձեզ ի՞նչ պատվիրեց։ Նրանք ասացին. Մովսեսը թույլ տվեց
ապահարձան գրել եւ արձակել։ Ինչ էր տեղի ունեցել, սիրելիներ, տեսնում ենք, որ այս փարիսեցիները մոտենում են Հիսուսին եւ ուզում են վրնասնեն, ասեն օրինավոր է, որ կնոջը արձակի։ Եվ երբ որ Հիսուսը ասում է Մովսեսը ձեզ ինչ է ասել, Մովսեսի խոսքերն են վերում, այո, Մովսեսը ասաց, որ թող տվեք արձակեք։ Հիմա ես ուզում եմ կարդալ այն խոսքը, որ Մովսեսը ինչից ելնելով էր դա ասում, երկրորդ օրենքի գիրք, 24-րդ գլուխ, 1-4 համարները։ Հոր որդու Սուրբ Հոգու անունով ամեն։ Եթե մեկը կին առնի ու մերձենա նրան, բայց այնպես պատահի, որ նրա մեջ անարգության հանգամանք նկատելով, դադարի նրան սիրելուց, ապա ապահարձանի թուղթ թող գրի, տա նրա ձեռքը և նրան արձակի իր տնից։ Եթե այս կինը ամուսնանա այլ մարդու հետ, և երկրորդ ամուսինն էլ ատի նրան, ապա սա էլ թող գրի արձակման թուղթ, տա նրա ձեռքը և նրան արձակի իր տնից։ Իսկ եթե նրա երկրորդ ամուսինը մեռնի, ապա առաջի ամուսինը, որ արձակեց նրան, իրավունք չունի նրան նորից կնության առնելու, որովհետև համարվում է պիղծ, մերժելի է տիրոջը քո Աստծո առջև։ Մի պղծեք այն երկիրը, որ Տեր Աստված տալու է ձեզ իբրև ժառանգություն։ Ուրեմն մինչև այս օրենքի հայտնվելը, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ ինչ էր կատարվում Իսրայելի մեջ այդ ժամանակ։ Մարդը կնոջ հետ ամուսնանում ապրում է, մի բան դուրը չի գալիս, այդ ժամանակ իր օրենքով կոշիկը հանում այսպես պահում են, ասում են, ազատ եմ էլ դու այլևս իմը չես, այդ խեղճ կնոջը պիտի վռնդեին դուրս։ Ինչ էր լինում առանց թղթի, առանց օրենքի, երբ որ մեկը բաժանվում էր կնոջից, դա նույն էր այդ կինը գնում էր մահվան, քարկոծելու էին։ Եվ Մովսեսը տեսավ, որ սենց սաղ կանանց վերջը կտան սրանք։ Ասաց Մովսեսը ոչ թե պատվեր տվեց, այլ ասում է, ձեր շարունակությունը տեսեք ինչ է ասում, երբ որ Հիսուսը պատասխանեց, ասեց, ձեր խստասրտության պատճառով գրեց այդ պատվիրանը, մինչդեռ առաջագործության սկզբից Աստված արու և էք էր ստեղծել նրանց։ Տեսնում է, որ մարդիկ չար բաներ են անում, տղամարդիկ ստիպված ասեց, արձակման թուղթ տվեք, որ չքարկոծվեն, չմեռնեն, չեթանան գնեն ուրիշ շնության մեղքի մեջ։ Կարելի ասել Մովսեսը առաջի, այսպես ասած, փաստաբանը, պաշտպանը եղավ կանանց այդ ժամանակ, կանանց իրավունքների պաշտպանը, այսպես ասենք։ Բայց հետաքրքիր բան է կատարվում և տեսնում ենք այս փաստը։ Եվ Հիսուսի ժամանակ փարիսեցիները երկու մասի են կարծես թե բաժանված, կիսված։ Մի մասը շատ խիստ պաշտպանում էր, որ այո, կնոջից կարելի է բաժանվել միայն անհավատարմության դեպքում, երբ որ կինը անհավատարիմ է եղել, մյուս կողմն էլ ասում են, ոչ, զանազան պատճառներով կարա կնոջից ամուսինը բաժանվի, օրինակ, կարար մտներ ամուսինը ճաշ ուտեր, ասեր, ես ինչ անհամ ճաշը, կնիկ ջան հաջող, բաժանվում եմ քեզանից, ճիշտ այսօրվա մեր ժամանակներն են, տարիներ առաջ, այսօր որ նայում ենք, ցավալի փաստ էր, ես իմ տարիքակիցների մեջ, տղաների մեջ, երբ որ զրուցում եմ, մեծամասնությանը հաճելի էր, որ մի հատ ընտիր տնավարի կներեք արտահայտությանը, սկին ունենա տանը պահելու համար, ձեռքի հետ էլ մի քանի այդպես կանայք, ու սա իրան շատ գոհացուցիչ, հանգիս, լավ վիճակ էր, ես ինչ մտածողությունը։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսի ժամանակ էլ էս կեղտոտ մտածողությունը կար, և մարդը կարար ստիս տեղը անիմաստ պատճառով ասել, հաջող կնիկ ջան, դուրս չես գալիս։ Այսօր որ նայենք, սիրելի քուր երեխաներ, մեծամասամբ ամուսնալուծությունների խորքում ընկած են այս տեսակ շատ անհիմն բաներ, որ ստից բանից պրոբլեմներ ենք սարքում, չենք ուզում լուծենք, մեր շարժառիթը դրդապատճառ ուրիշ բան է դառնում, և ընտանիքները տեսնում են քայքայվում և բաժանվում են։ Ուրեմն Հիսուսը պատասխանում է, ասում է, ձեր խստասրտության պատճառով գրեց Մովսեսը այդ թուղթը, խստասրտություն, ինչի ասես թուղթ գրի, թողեց այդ մարդու խղճին, ան խղճովդ վարվի, եթե չես ուզում թուղթաս, հանի, թող սպանեն, եթե թուղթ ես տալի, էլի մտածի ինչ ես անում, գոնե մի շանս տվեց, որ այդ խեղճ կանայք ինչ-որ ձևի փրկվեն։
Եվ տեսնում ենք այսօր մարդիկ կան, որ վերան են բացում Տիրամոր դեմ, Աստվածամոր շնորհիվ Աստվածս կանանց դերը ոնց բարձացրեց։ Եվ տեսնում ենք, որ այսօր շատ կարևոր է նոր կտակարանն էլ, երբ որ կարդում ենք Աստված, ոնց որ հիմա այստեղ ասում, ասում է, չգիտեք, որ ի սկզբանե սենց բան չի եղել, Աստված արու եւ էք ստեղծեց նրանց։ Եթե ուշադիր եք, չի գրած արուներ եւ էքեր։ Ինչ պատմություն ասես կհնարեն։ Եվայից բացի ուրիշ կին էլ ա եղել, ինչ են ասում, Լիլիթ ա եղել, չգիտեմ ինչ ա եղել, ինչ ասես կհնարեն մարդիկ։ Այստեղ հստակ ասում է, Աստված երկու սեռ ա ստեղծել։ Այսօր աշխարհը ինչ ա անում, ո՞նց թե, Աստծո խոսքին չհակառակվենք, բա, 7 տեսակի սեռեր ա լցրել աշխարհը, 7 տեսակ սեռեր կա, ինչ իմանամ, ինչ ձևի մարդ ասես կա այսօր մեր կողքը։ Բայց Աստված ասում է, ի սկզբանե արու եւ էք ստեղծեց։ Ընտանիքի մոդելը, սրբության մոդելը, ներդաշնակության այս ամեն ինչը Աստված ընտանիքի մեջ դրեց։ Եվ Աստված ասեց, աճեցեք, բազմացեք, շատացեք, իշխեք, երկիրը լցրեք, հա։ Սա է ճիշտ ձևը, որ Աստված ուրախանում է, երբ որ մենք ճիշտ ամուսնություն ա լինում, երբ որ մարդիկ միանում են իրար, Աստված օրհնում է այդ միասնությունը, եւ ասում է, այլևս դուք երկուս չեք, այլ մեկ եք։ Եվ ոնց որ Քրիստոսը երկնքի փառքը թողեց, եկավ այդպես ամուսնացավ եկեղեցու հետ։ Չէ, մենք Քրիստոսի հարսն ենք, սիրելիներ։ Ճիշտ այդպես էս միաբանությունը, էս միասնությունը Աստված չի ուզում, որ ամուսնալուծություն լինի։ Բայց ոնց որ Մովսեսը, սիրելի քույրեր եղբայրներ, այդ պահին տեսավ այդ վիճակի մեջ, ասեց, գոնե թուղթ տվեք, այսօր Քրիստոսի եկեղեցին էլ շատ բաների մեջ ճկուն է, եւ ուղղակի մի քանի պատճառներ կուզեմ թվարկեմ։ Առաջի բանը ասում է, որ երբ որ շնության մեջ է, բռնացրե, թող բաժանվի, բայց որոշ դեպքեր էլ կան կյանքում, որ եկեղեցին այսօր թույլ է տալիս որոշ բաժանումների։ Բայց մնացած բոլոր դեպքերում ասում է, պետք է հավատարիմ լինեք։ Իմ ծնողների ժամանակ հետաքրքիր էր, որ շատերը առանց իրար սիրելու գալիս էին աղջիկ ուզելու կամ բան, ասում են, ամուսնացի, լավ տղա է, այտենց իրար ուզում էին, հավանում էին, լավ, վատ ապրում էին իրար հետ, ձայները դուրս չէր գալիս։ Հիմա էլ ազատ է, չէ, մենք սիրելով ենք ամուսնանում, ամուսնանում են, մի քանի ամսից պայթում է այդ ընտանիքը։ Եթե այն ժամանակ ասենք չէին սիրում կամ մի քիչ ամոթ կար, բան, մարդի գոնե իրար հետ էլի ապրում էին, հիմա էլ այդ ամոթն էլ ա վերացել, ամեն ինչը վերացել ա, ո՞նց, ուր մնաց այդ իրական սերը, բա։ Եվ շարունակելով հետաքրքիր խոսք ասում, ասում ա, Աստված արու եք ստեղծեց նրանց եւ ասաց, դրա համար տղամարդը պիտի թողնի իր հորը ու մորը եւ գնա իր կնոջ հետևից, եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Հետևաբար այլևս երկուս չեն, այլ մեկ մարմին։ Սիրելի քույրեր եղբայրներ, այս թողնել բառը, այս մեր նոր մտածողության մեջ մենք շատ անգամ մանավանդ նոր ամուսնացածները կամ ովքեր ամուսնանում են, սխալ են հասկանում, մտածում են, որ ըհը, միացակնոջս ծնողներից թողնում են։ Թողնել չի նշանակում ծնողական որպես որդիական պարտականությունը չկատարել, թողնել նշանակում է, որ արդեն դու առանձին ընտանիք ես, դու որպես ընտանիքիդ մեջ, որպես տղամարդ առանձին գլուխ ես, կինդ էլ քո կողակիցն ա, քո հարմար օգնականն ա, ոնց որ Աստված Ադամին ինչ արեց, քուն բերեց վրան, ասեց, մի հարմար օգնական անեմ, կենդանիներին անցկացրեց Ադամի դեմով, Ադամը բոլորին անուն դրեց, դրանց մեջ հարմար օգնական չկար, ինչ էր տրտմել Ադամը, Ադամը տեսնում էր, որ անասունները էքու որց են, զույգ ունեն, ինքը մենակ ա, եւ Աստված բերեց Եվային, տվեց, դարձան մեկ մարմին։ Այսօր մեր համար էլ այս բանը, սիրելիներ, պետք է հստակ լինի, ոնց որ Աստված ասում, այլևս երկուս չեն, այլ մեկ են։ Երբ որ մենք գնում ենք Աստծո առաջ կանգնելու, ամուսնանալու, երբ որ եկեղեցին այդ ամուսնության խորհուրդն է անում, խորհուրդ ի՞նչ ա, գաղտնիք, Աստված ո՞նց ա այդ զույգերին միացնում, ովքեր հավատքով են մոտենում այս հարցին, Աստված այդ միաբանությունը շատ թանկ ա, շատ թանկ ա, սիրելիներ, գնահատում, ասում ա, դուք այլևս առանձին չեք, այլ մեկ մարմին եք։ Այսօր տեսնում ենք ծնողների և
զույգերի միջև փոխ հարաբերությունը։ Քիչ առաջ, ինչպես շեշտեցի, ամուսնալուծության մեծ ամասամբ հարցերի մեջ, թե կենցաղային ինչ որ հարցերի մեջ է լինում, որ վիճում են ամուսինները, սկսում են բաժանվել եւ երբեմն էլ ամուսնացած զույգերի ծնողների սխալ փոխ հարաբերության պատճառով է լինում այս բաժանումները։ Հիմա, եթե մենք խոսենք ուրիշ տեսանկյունից, սիրելիներ, մենք շատ տեղեր կսխալվենք, բայց որպես քրիստոնյաներ, եթե ես հոժարել եմ ամուսնանալ Աստծո խոսքով, հասկանալով, որ Աստված է ընտանիքը ստեղծել եւ ես իր խոսքով եմ այս միաբանությունը կազմում, ուրեմն իմ ընտանիքի մեջ ցարքած ցանկացած խնդիր ես նույն Աստծո խոսքով էլ պետքա կարողանամ լուծել։ Մի օր մեր եղբայրներից մեկը ժամանակ ամուսնացած չէր, մոտեցավ, Համլետ եղբորը բան էր պատմում, ընտանիքի մասին խորհուրդ էր տվել ինչ-որ մեկին։ Համլետ եղբայրը շրջվեց, ասեց, «Այ տղա, դու ամուսնացած չես, ինչ ես այդպես բան ասել»։ Այս եղբայրը ասենց սարավ, կապտավ, ասեց, «Համլետ եղբայր, Սուրբ գրքում ինչ գրած է, այդ եմ ասել»։ Ասեց, «Ապրես»։ Ուրեմն Աստծո խոսքում բացարձակ ճշմարտություններ կա ընտանիքի մասին գրված։ Սա որ ասենք ճիշտ է, բայց այդ գրվածը պետք է իմ կյանքի մեջ կիրառեմ, որ օգուտ լինի։ Երբեմն զույգերը տեսնում ենք Աստծո խոսքը սխալ ընտանիքի մեջ կիրառում են, օրինակ, գրվածը, «Դու պետք է սիրես կնոջդ, կինդ էլ պետք է հնազանդ լինի քեզ», չէ՞, տղամարդուն ու կնոջը պատվեր է տալիս։ Ինչ է լինում ընտանիքում։ Տղամարդը վերցնում է կնոջ բաժինը, գնում է իր մոտ, «Աղջիկ ջան, գրած աստեղ բա, հլը շուշուտ ինձ հնազանդվի»։ Էն էլ ասում է, «Բաստեղ էլ գրածը հլը շուշուտ ինձ սիրի»։ Ոչ թե ես պետք է իմ կնոջ բաժինը իրան ասեմ ենի ինձ, այլ ես իմ բաժինը հլը որ պահեմ, երբ որ ես իրական սիրեմ, իմ կինն էլ իրական կհնազանդվի։ Մենք խառնում ենք, մենք գիտենք, մենք մենակ վերցնում ենք, դիմացինին ենք ասում, բա լավ, իմ մասին ինչ է գրած այդտեղ։ Հետո շատ մի վատ երևույթ, որ այսօր ամուսնալուծությունները շատանում են, ինչ հողի վրա, սիրելիներ, գայթակղության և անհավատարմության հողի վրա։ Տեսնում ես տարեց մարդիկ, ամուսնացած մեծ երեխեք ունեն, մեկ էլ լսում ես մի օր, բաժանվում են, ինչի՞, նոր կին է մարդի իրան ճարել կամ նոր ամուսին, էս ինչ է, էսի դևի, սատանայի կամ մեր չար ցանկության մեղքի արդյունքն է, որ մենք մոռանում ենք, բայց չէ որ էս է նույն աղջիկն է, ում համար գժվում էի, սիրում էի, չգիտեմ, սեր էի խոստանում, սեր էի խոստովանում, երկնքից աստղեր էի իջացնում նվիրում, իմ բոյի ծաղիկներ էին նվիրում, ինչ ասեմ, այսօր տեսեք ջահելներ ինչքան ռոմանտիկ, սիրարված, իրար սեր կխոստովանեն, մեկ է մի քիչ հետո նայում ես, այդ սերը ուր հանետացավ, այդ որ հարվածում ես այդ աղջկան, բայց այն ջահել ժամանակվա քո կինն է, ում որ սիրել ես, այդ որ հայոյում ես այդ աղջկան, բա այն աղջիկներ, որ քաղցր խոսքեր էիր ասում, այդ լեզուդ ինչի փոխվեց դարձավ հայոյան։ Աղջիկ ջան, մինչև այդ քեզ լավ էիր պահում, որ այդ տղեն քեզ հավաներ, հիմա ինչի այցիկները տեկան։ Ուրեմն երկու կողմանի ամեն ինչ է։ Երբ որ ես Աստված ինձ ասում է, «Լևոն, սիրի կնոջդ», ես պետք է միշտ այդ խոսքը հիշեմ իմ մեջ ու քայլեր ձեռնարկեմ։ Ասում է, «Ձեր կանանց հետ այնպես վարվեք, ոնց որ իրանք դյուրաբեկ անոթներ են, նայի, չփշրվի հանգարց, չվիրավորես, չկոտրես»։ Ասում է, «Եթե փշրես», ասում է, «իրանց հետ ճիշտ վարվի, որ աղոթքների տարքեր չլինի»։ Այսօր մեկը մոտեցել էր եկեղեցում, ասում էր, «Կնոջս հետ ոնց հաշտվեմ, ինչ անեմ, ես մի կողմը գիտեմ ինչը, ես չգիտեմ մյուս կողմը ինչ է եղը»։ Բայց կարանք մեր վարմունքով այդտեն սխալ, ասում է, «Աղոթում եմ, ոնց որ Աստված չի լսում, չի պատասխանվում»։ Ինչ իմանամ այդ դեպքը չի։ Ինչ իմանամ, նենց եմ կոտրե արգելք եմ եղե, իմ աղոթքներին արգելք է եղե, չի պատասխանվում աղոթքներս։ Ասի, «Եղբայր ջան, մենակ աղոթելը չի, պտի գնաս գործնական քո կյանքը փոխես, գնա գործնական զրուցի, հանդիպի, տես ինչն է արծը, պտի լուծեք»։ Եվ այսօր սիրելիներ, բաժանումները երբ որ լինում են, ցավալին է սա, որ շատ անգամ տղաները ասում են, «Նայ, ես կորցնելու բան չունեմ»։ Յա, իրոք, ոչ չունես կորցնելու բան, կողակցիդ ես կորցնում, քիչ բան է։ Այն մեկին, ում համար տարիներով սիրում էիր, բա գժվում էիր, կամ այդքան նվերներ էիր անում, կամ չգիտեմ սեր էիր խոստովանում, էլի նույնը ասեմ, բա ոչ չես կորցնում,
Եվ այո, եթե մեզ թվում է, տղամարդկանցս թվում է, որ այո, մարդկանց մեզ չեն կորցնում, հիշենք Աստծո խոսքը, դու ասում ես շնացող ես, դու պիղծ ես, եթե դու անհիմն պատճառով բաժանվում ես կնոջիցդ, գնում ես ուրիշ մեկին ես առնում, մարդու առաջ էլ մեղավոր չլինենք, Աստծո առաջ ենք մենք մեղավոր, սա միշտ հիշենք, եւ Տերը, որ պատվեր է տալիս, մի շնացիր, ընդեղ գրած չի, 40-ից բարձր, 35-ից բան, ամիսը մի անգամ, շաբաթը 10 անգամ, մի շնացի վերջ, բոլորին ա վերաբերվում եւ ամեն ժամանակ ա վերաբերվում այս պատվիրանը։ Մի օր մեկին ասացի, որտեղ ա գրած, տղա ջան, քեզ կարելի ա կնոջը չէ, որտեղ ա գրած։ Ուրեմն այս դիվային օրենքները շպրտենք մի կողմ, Աստված մեզ մեկ օրենք ա տվել, իր խոսքը։ Եվ այդ պատվիրանը մենք սիրով պետք ա պահենք, որ իմ ընտանիքը չտուժի։ Երբ որ զույգերը երկուսն էլ դողում են այդ հարաբերության վրա, երբ որ զույգերը երկուսն էլ հասկանում են, որ մեկը մեկին կորցնի, սա շատ վատ է, երկուսն էլ ավելի կմոտենան իրան։ Իսկ եթե մեկը ասում է, կորցնելու բան չունեմ, այն էլ իր հերթին, վրծավ, քայքայվեց արդեն այդ ընտանիքը։ Եթե թեկուզ իրար հետ էլ են ապրում, եթե ես շաբաթը մեկ անգամ էլ ասում եմ, լավ լսի աղջիկ ջան, սյո արդեն քիչ մնա, հեսա բաժանվում եմ քեզանից, երբ որ արդեն այս խոսքերը հնչեցնում ենք կամ մեր մտքի ծայրով անցնում, սատանան քնած չի, ինքը մեզ կգրգռի, մի օր այդ խոսքերը, մի օր այդ միտքը իրականություն կդառնա։ Դրա համար միշտ Աստծո խոսքով պետք է մեզ զսպենք եւ այդ թունավոր մտքերը մեր մտքից, մեր սրտից պետք է հանենք, պայթասնենք, թույլ չտանք այդպես միտք մեր մեջ թևած իր սիրը լիներ։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այս հարցերը Աստծով կարողանանք լուծել, որովհետև Աստծո սրտին հաճելի է այդ միաբանությունը։ Հիմա ընտանիքում ո՞նց անենք, որ ամուսնալուծություն չլինի, ի՞նչ կարան անեն զույգերը։ Ամենաառաջինը, երբ որ մենք եկել հասել ենք արդեն անդունդի եզրին, սա համար առաջին նշանն է, որ մենք Աստծուց արդեն շատ վաղուց հեռացել ենք։ Երբ որ ես մի փոքր շեղում եմ տալիս, տարիներ հետո այդ շեղումը գալիս մեծանում դառնում է շատ խորը անդունդ։ Աստված ասում է, հետ դարի, որտեղից եք ընկել, սիրելի զույգեր, հետ դարեք այդտեղ, ապաշխարեք, նորոգեք ձեր կյանք ու գնացեք առաջ։ Մատանին լավ բան է, որպես սպորտսմեն շատ անգամ հանում եմ, որ չվնասվի մատանիս, բայց մատանին ինչի համար է դրած մատին, որ անընդհատ ձեռքդ աչքի դեմնա, որ դու հիշես, դու ուխտի մեջ ես մտել, Աստծո առաջ ուխտ ես արել, որ այդ կնոջը մինչև կյանքիդ վերջ պիտի սիրես, այդ է քո բաժինը։ Եվ երբ որ մենք Աստծով ենք այդ ընտրությունը անում, սիրելիներ, ի՞նչ է լինում ամուսնության ժամանակ, երբ որ հոգևորականը տանում է խորանի մոտ զույգերին, գինի է տալիս, որ խմեն։ Երբեմն հարսանիքներ կան, խեղճ հարսը չի կարում խմի, կամ փեսան չի կարում խմի, այդ սաղ գինին հարսն ա խմում, հետո լավ չի լինում, մի քիչ իրան լավ չի զգում, բայց խորուրդը որն ա գինում։ Ասում ա, նայեք, սիրելի զույգեր, դուք երկուսդ Աստծո առաջ եք, երբ որ խմեցիք, ձեր միասին կյանքը, համատեղ կյանքը այնպես ապրեք, որ ձեր խմած գինին ամեն տարի հնանալով, գինին, երբ ենք ասում գինին շատ ընտիրը, ինչքան հնանում ա, գինին ի՞նչ ա լինում, որակը բարձրանում ա։ Ասում ա, այտենց ամեն տարի իրար է տնենց ապրեք, որ այս ձեր խմած գինին ձեր մեջ քաղցր մնա։ Բայց գինու հակառակը ի՞նչ ա լինում, քացախ, հենց իրար կծեք, մաշեք, ուտեք, քացախ ա դառնալու այդ գինին ձեր մեջ։ Աստված անձամբ իմ կյանքի մեջ կարճ վկայություն պատմեմ, հետաքրքիր խոսել ա առակած գրքի այդ հատվածով, որ ուզում եմ ձեր հետ կիսվեմ վերջում։ Առակած գիրք 5-րդ գլուխ 15-րդ համարը։ Հոր որդու Սուրբ Հոգու անունով ամեն։ Ջուրը քո ամանից խմիր, եւ քո ջրորի ջրից, թող քո ջրերը բխեն քո աղբյուրից, եւ քո հրապարակը թող հոսեն քո ջրերը, դրանք միայն քոնը թող լինեն, եւ ոչ մի օտար բաժին քեզ հետ, քո ջրի աղբյուրը թող առանձին լինի, եւ ուրախ եղիր քո երիտասարդ օրերի կնոջ հետ,
Եղնիկի պես սիրով եւ այծամի պես շնորհագեղ լինի նա, հաճելի լինի քո իմաստությունը եւ քեզ հետ լինի ամեն ժամ եւ եթե նրա սիրով գնաս, բազմապատիկ կլինես։ Մի այցելիր օտարին եւ մի փարվիր այն կրծքերին, որոնք քոնը չի, քանզի Աստծո աչքի առջև են տղամարդու ճամփաները եւ նա գիտի նրա բոլոր շավիղները։ Անօրինությունները որսում են չարագործին եւ յուրաքանչյուրը կապվում է իր մեղքերի թելերով։ Չխրատվելու պատճառով նա մեռավ անխրատների հետ եւ զրկվեց իր կյանքի երկարատևությունից ու կրակո ու կորավ անզգամության պատճառներով։ Այստեղ պարզ է ինչ է ասում, քո ջուրը եւ այլն, չէ՞, դա քո կինն է ասում, այդ է քո բաժինը։ Բայց այստեղ մի համար կա, որ Աստված սրտիս այդ խոսեց, ու ամեն ժամանակ այդ խոսքը իմ համար շատ կարևոր եղավ։ Ասում է, քո ջրի աղբյուրը թող առանձին լինի, եւ ուրախ եղիր քո երիտասարդ օրերի կնոջ հետ։ Քո երիտասարդ օրերի կնոջ հետ։ Հիմա գնալով ամեն տարի ծերանում են, կամ տարիքոտ քուր եղբայրներ ունենք մեր մեջ նստած, երբ որ կնայես, կներես կոպիտ ասած այդ ծեր կնոջդ, կամ այդ կինդ էլ կնայի պառավ մի հատ բիձու, մենք հիշում ենք, որ էսի այն իմ երիտասարդ օրերի կինն է։ Այդ երիտասարդությունը հիշելով իրամտի ավելի շատ սիրենք, սենցը։ Վայ, տեսքի ծնգել է, հա, դու էլ ես տեսքի ծնգնում, բայց ինչ նա պահում այդ զույգերին, Աստծո հավիտենական ուխտը, որ մենք Աստծուն լսելով իրար նորոգենք, ու ինչքան զույգեր Աստծով են ապրում, այնքան սիրուն են իրանք Աստծո առաջ, այնքան իրանց կյանքը հաճելի է Աստծո առաջ, և լավ օրինակ են լինում։ Այսօր երբեմն տեսնում ենք այս ամուսնալուծության մեծ խնդիրներից մեկը սա է, սիրելիներ, երբ որ որպես տղամարդ մենք մեր դիրքում չենք լինում, և սխալ միջամտություններ ա լինում ու տուժվում ա մեր ընտանիքը, մինչդեռ Աստված քեզ դրել ա առանձին գլուխ քո ընտանիքի մեջ։ Եվ շատերը այսօր կոնֆլիկտները չեն ուզում լուծեն, փախնում են, մոռանում են, անտեսում են, և այսպես քայլ-քայլ ընտանիքները գնալով քայքայվում են։ Ուրեմն, սիրելիներ, մենք միշտ հիշենք, որ Աստծո առաջ այն մարդիկ, ովքեր Աստծո առաջ են ամուսնացել, թող հիշեն, որ ուխտ են արել Աստծո առաջ, և պետք է մինչև կյանքի վերջ հավատարիմ մնան։ Եվ երբ որ մենք այդ սրբությամբ ենք պահում ուխտը, Աստված օրհնում այդ զույգերի կյանքը։ Եվ այս օրինակն էլ պատմեմ, վերջացնեմ, մի օր այդպես աղոթքից հետո մեկն էր մոտեցել, ասեց, մի աղջիկ էր և ասեց, ես ոչ ձախսով եմ ամուսնացել, ոչ եկեղեցով, այդ տղային սիրում եմ, ուզում եմ մտենց ապրենք, չի լինի, որպես մարդու կնիկ ապրենք։ Ասեցի, ոնց ատենց կլինի, հա, ասում եմ, մենք իրար սիրում ենք, լավ է ամեն ինչ, նորմալ, ասի, լավ, բա ձեզ կապող մի հատ օրենք, մի բան չկա, դու կարող ասի 5 ամսից մարդդ քեզ նայսի հաջող, ինչ ես անելու, չէ, ասում ատենց ոնց կլինի, հա, ամուսնացածների մեջ ա լինում, դուք վերին արդի ծորեն եք, ձեր հետ ոչ մի բան չի լինի։ Այն մարդիկ, ովքեր սիրում են մեղքը, եկեղեցով էլ ամուսնանան, ձախսով էլ ամուսնանան, քայքայելու են իրանց ընտանիքը, բայց մենք հիշենք, եկեղեցով ամուսնությունը մեծ օրհնություն է, որովհետև Աստված հատուկ շնոր ա տալիս, որ մենք մեղքի դեմ պայքարենք միասին, մեղքի դեմ կանգնենք ընտանիքով, և Աստված զորություն ա տալի այս բանը անելու։ Բայց երբ որ առանց Աստծո ենք ապրում, մենակ մարդի ինչ կարանի այս կյանքում, քո ուժը չի երիկացնի մեղքի հարց լուծես, բայց երբ որ Աստված զորություն ա տալիս, թե ընտանիքի մեջ, թե ընտանիքից դուրս, մենք կարողանում ենք պայքարել ու հաղթող լինել, տիրոջով սիրել լինել։ Եթե այդպես չլիներ, Հիսուսը ինչի եկավ, խաչվեց։ Այսօր աշխարհում զորավոր մարդիկ կան, եթե կգտնեք մի հոգի, ով որ իր ուժով կարա իր մեղքերի հարցը լուծի, հավատացեք այդ մեկին, գնացեք այդ մեկի հետևից, չկա այդպես մարդ աշխարհում։ Միակ մարդը Հիսուսն է, որ խաչվեց մեր փրկության համար, և արյունը թափեց խաչին, սիրելիներ, որ մենք հավատալով փրկություն ունենանք։ Եվ երբ որ ընտանիքներն էլ, երբ որ զույգերն էլ Քրիստոսի արյան ծածկոցի տակ են մնում, Աստված պահում է, օրհնում է այդ միասնությունը և բարգավաճում է այդ միասնությունը։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ
ամրացնի մեր ընտանիքները սիրելիներ, սատանայի խորաման գործերը թող քանդի մեր ընտանիքների վրայից, եթե մեր ընտանիքների մեջ խոսակցություններ կան, ոչ մեկիս ընտանիքը իդեալական չի, իմ ընտանիքից սկսած, ոչ մեկինս, թեմաներ կա, խոսակցություններ կա, դառնություններ կա, միշտ էլ կան սրանք, բայց հարցը սա է, երբ որ լինում է այդ դառնությունը, լինում են այդ թեմաները, ես ինչ ձևով եմ լուծում տալիս, Աստծո ուզած ձևերով եմ լուծում տալիս, թե իմ իմացած աշխարհիկ ձևերով, ոնց պատահի, ինչ ձև ուզեմ, իմ քմահաճույքով, իմ անձով, այս սա է հարցը, ուրեմն Տերը թող օգնական լինի, որ եթե ես իմ ընտանիքը Քրիստոս Հիսուս վեմի վրա եմ կառուցում ու այդպես եմ գնում առաջ, մինչև վերջ Աստծո օրենքներով էլ փայփայենք մեր ընտանիքը, որպեսզի չարի ձեռքերի մեջ ծուղակում չհայտնվենք։ Տերը զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։